Թեև այսօր Մոսկվայում անձրևային եղանակ էր, բայց այդուամենայնիվ համար 2070 դպրոցի տարածքում վաղ առավոտից տիրում էր տոնական տրամադրություն։ Նվագում էր զինվորական նվագախումբը, աշակերտները հագել էին կադետների համազգեստներ, ժամանում էին պաշտոնական հյուրեր։ Արդեն 3 տարի է, ինչ այս միջնակարգ դպրոցը, որ ամենախոշորներից է Մոսկվայում, կրում է Գևորգ Վարդանյանի անունը, իսկ այժմ հանդիսավորությամբ բացվում է նրա արձանը։ Գևորգ Անդրեևիչն իր ընտրությունն արել է 16 տարեկանում, ինչպես այստեղ կանգնած բարձր դասարանի աշակերտներն են։ Նա կանգնել է ֆաշիզմի դեմ պայքարի ուղու վրա։ Դրանից հետո նա իրականացրել է տասնյակ հաջողակ գործողություններ արտասահմանում, բացահայտելով մեր ազգային անվտանգության սպառնալիքները, ու միշտ ամեն գործողումից նա վերադարձել է հաղթանակով։ Գևորգ և Գոհար Վարդանյանները իսկական հերոսներ են, մեր սիրելի հայրենիքի իրական նվիրալներ։ Դպրոցի անվանակոչման և Գևորգ Վարդանյանի արձանի տեղադրման նախաձեռնությունը պատկանում է մեր հայրենակիցներին։ Այդ առաջարկով Մոսկվայի կառավարությունը դիմել է Ռուսաստանի հայերի միության նախագահ Արա Աբրահամյանը և աջակցել նախագծի իրագործմանը բոլոր փուլերում։ Մինչև Գոհար Լեոնովնա իմ մահը ես հասցրել եմ նրան ներկայացնել Գևորգ Վարդանյանի արձանի նախագիծը։ Հարցրեցի, ինչպես է, ձեր դուրը գալիս է, և նա տվեց իր հավանությունը։ Ես շատ կցանկանայի, որ Գոհար Վարդանյանի հիշատակը նույնպես հավերժացնենք։ Օգտվելով առիթից, դիմում եմ արտաքին հետախուզության ծառայության ղեկավարությանը նախաձեռնել դա։ Մենք ձեզ կաջակցենք։ Ռուսաստանի հայերի միությունը այդ հարցում նույնպես ձեր կողքին է։ Արձանի հեղինակը ռուս քանդակագործ Ալեքսանդր Գալավանովն է, ով պատկերել է Գևորգ Վարդանյանին իր հայտնի դիրքով, ձեռքերը մեջքի հետևում և նուրբ ժպիտը դեմքին։ Ռուս պաշտոնյաները վստահ են, որ այս կերպարը դպրոցականների համար հայրենասիրության անկրկնելի օրինակ է։ Մենք միջև վերջ չենք գիտակցում, թե ինչ մեծության մարդ էր Գևորգ Վարդանյանը։ Մեր հետախուզության լեգենդար ղեկավար Յուրի Դրոզդովը, խոսելով Վարդանյանի մասին, ասել է, որ նա Զորգեի, Աբելի ու Ֆիլբիի հետ նույն շարքում է, գուցե առաջինն այդ շարքում։ Ցավոք սրտի չգիտենք, թե ինչ է արել Գևորգ Վարդանյանը, չի կարելի դեռ իմանալ այդ մասին, բայց գիտենք մյուսների հերոսությունների մասին։ Եվ եթե Վարդանյանը նրանց մեջ առաջինն է, ապա միայն ենթադրել կարելի է, թե ինչ մեծ գործեր է արել նա հանուն հայրենիքի։ Գևորգ Վարդանյանի գործերից հայտնի է միայն ամենաառաջինը, երբ նա իր ապագա կնոջ Գոհարի ու ընկերների հետ կանխել է Թեհրանում Ստալինի, Ռուզվելտի և Չերչիլի դեմ մահափորձը։ Հետագայում երկար տարիներ նրանք ապրել են արտասահմանում կեղծ անուններով։ Խորհրդային Միությունը, այնուհետև և Ռուսաստանը, պարբերաբար նրանց պարգևատրել է բարձրագույն շքանշաններով, և այդ պարգևատրություններն էլ կատարվել են գաղտնիության կողիտակ։ Գևորգ և Գոհար Վարդանյանները իրենց ողջ կյանքը նվիրել են մասնագիտությանը, հետախուզությանը, սակայն մինչ այժմ նրանց սխրանքների մեծագույն մասը գաղտնազերծված չէ։ Այդ սխրանքների մասին պատկերացում կազմելու համար կարելի է հիշել մեկ դրվակ, երբ Անդրոպովը ստորագրում էր հրամանագիր Խորհրդային Միության հերոսի կոչում շնորհելու մասին, և նա զարմանքով հարցնում է. «Միթե այս ամենը կատարել է մեկ մարդ, և այդ մեկ մարդը Գևորգ Վարդանյանն էր»։ Վահե Ավանիսյան, Էդգար Հովանիսյան, Մոսկվա, Շանթ Նյուզ։